Համաձայն վարձակալության պայմանագրի և Վիոլաջուր ընկերության լիցենզիայի պայմաններին, ընկերությունը պարտավոր է մրցույթի արդյունքում ձևավորված և լիցենզիայի պայմաններով ամրագրված բազիսային ծրագրերի ճշգրտման նպատակով յուրաքանչյուր տարի դիմել հանձնաժողով։ Ընկերությունը հաշվի առնելով նշված իրավակարգավորումները վարձակալության 8-րդ տարվա, այսինքն 2024 թվականի համար, ամրագրված բազիսային սակագնի ճշգրտման նպատակով 2023 թվականի օգոստոսի 22-ին հերթական անգամ հայտ է ներկայացրել հանձնաժողով։ Մասնավորապես, ընկերությունը ծառայությունների մատուցման սակագներն առաջարկել է պահպանել գործող սակագների մակարդակին։